Պարոն Ռուստամյան, Նիկոլ Փաշինյանը խոսեց այն մասին, որ այն քաղաքական ուժերը, որոնք այսպես ժողովրդի ձայնը հաշվի չառնեն, պատմության աղբանոցում կհայտնվեն, քաղաքական աղբանոցում, դուք նման մտավախություն ունեք, որ այդ հետքերով կգնա հայտնվեն։ Ես որ բացատրեցին, ինքան մարդիկ են այդպիսի հայտարարություններ փորձել վերագրել դաշնակցության, նախից չեմ կարծում Նիկոլ Փաշինյանը նկատի ունի դաշնակցության։ Լավ, դա ընդհանուր էր ասում։ Մենք դա ընդհանուր էր ասում, ինչի՞ պիտի դա վերաբերվի դաշնակցության։ Ընդհանուր թող ամեն մեկը մտածեն, որ կարող է իրենք հայտնվել որևէ տեղ։ Դե 128 տարի եթե դաշնակցության նկատմամբ ինչ ասես ասվել է, բայց դաշնակցությունը կա, դա ինչ-որ բան նշանակում է, թե ոչ։ Պարոն Ռուստամյան, եթե վաղ արդեն վարչապետ Պաստորեն իրականանա ձեր բարձրացած հարցը, հա, որ ընտրությունները դեկտեմբերին չկայանան ավելի ուշ։ Չէ, մենք չենք ուզում անպայման ինքնանպատակ մեր մոտեցումները պարտադրենք, մենք ուզում ենք համախոհությամբ իրավիճակը հարցեր լուծենք։ Եվ մենք արհեստական լարումների, սրումների կողմնակից էլ չենք։ Ես մենք ասում ենք, որ այս ձևը ճիշտ ձև չի, այս ձևով, որ հենց ընտրական օրենքի գիրքը չընդունվեց, գլխավոր պատճառը հենց սա է։ Որտեղ ընտրական օրենսգիրքը կընդունվեր, եթե համախոհությամբ ձեռք բերված պայմանավորվածություններ տեղ գտնեին ընտրական օրենսգիրքի մեջ, միջանակ խնդիր չէր առաջանա, բոլորները քրախ էին։ Սրա մասին չեն ուզում խոսել, որտեղ դա տաբու է, հնարավոր չի, ոնց թե, եթե կառավարությունն է բերել, ու դա սրբազան կողա, չգիտի ձեր դասը։